Թոշակ նպաստը հուլիսից Երևան, Վանաձոր, Գյումրիում մարդկանց մեծ մասը անկանխիկ է ստացել։ Հեչ դժվար չէր, վստահեցնում են Շիրակցի պապիկները, հերթերից պրծան։ Մենք կերտանք հանգամանքը կարծես սխնենք, որ կստանանք։ Ոչ ավել բան, առաջ մենք որ թոշակ կստանանք, փոշտարանը կուկար, քեֆնի լավ հարա տնկլալեն կուկար, դներգը 5-500 դրամ եք դներ կրբանա ամեն թոշակին։ Բողոք թե չէին հասցրել բանկ ընտրել, քարտ հանել կամ հայփոստի էլեկտրոնային դրամապանակին միանալ, թոշակառուներից սոցապնախարությունում շատ քիչ են ստացել։ Բարեփոխման առաջին փուլը կարծես սահուն է անցել, գնահատում է կենսաթոշակային վարչության պետը։ Շուրջ 56,000 կենսաթոշակառու, որ բնակվում էր Երևան, Գյումրի, Վանաձոր քաղաքներում եւ հունիս ամսվա վճարներից ցակով ստանում էր կանխի եղանակով, պետք է կարողանար հունիս ամսվա ընթացքում վճարող կազմակերպություն ընտրել։ Մեծ թիվը մեր կենսաթոշակառուների հիմնականում ընտրեց, կատարեց իշեք վճարող կազմակերպությունը, մոտ 56,000-ից 2,000-3,000-ն է այսպես պատահականության սկզբունքով վերաբաշխվել վճարող կազմակերպությունների միջև։ Այն տատիկ-պապիկներն, ովքեր իրենք չեն ընտրել թոշակ վճարող կազմակերպությանն ու դեռ չգիտեն հուլիսի գումարը որտեղից ստանալ, կարող են սոցիալական ապահովության ծառայության SSA AMAG-ի առցանց դիմումներ բաժնի վերջին սյունյակում անձնագրի կամ նույնականացման այլ տվյալ դրացնելով ճշտել ուր գնան թոշակի հետևից։ Բազայում թոշակառուներից ով բջջային հեռախոսահամար է ունեցել, ծրագիրը SMS-ով տեղեկացրել է։ Մի անգամ SMS եկել է։ Գնացեք այդ բանկում հետ թոշակը գրեք ու դուք 75 տարեկանից։ Ինքը փոստով ստացի, ես քարտով եմ ստացել։ Ես հլա սոցապկամիշեի պետք է ասեմ, իմ ժամանակը լրացելա։ Ինչի ժամանակը։ Ես հիմնադրության թոշակ եմ, հաշվանդամ եմ։ Փոստից եք ստացել հուլիսի թոշակը։ Հա։ Թոշակը կանխիկ ստանալ, ինչպես մինչև հիմա էր, ըստ օրենքի Երևան, Վանաձոր, Գյումրիում կարող են արդեն միայն 75 տարին լրացած անձինք, նաև առաջին և երկրորդ կարգի հաշմանդամություն ունեցողները։ Սա փոխվել չի կարող։ Փոխարենը, եթե մարդն ուզում է, կարող է փոխել իրեն վճարող կազմակերպությանը, ընտրել օրինակ տանը մոտ գտնվող բանկոմատ։ Մեր այն բոլոր կենսաթոշակառուները, ովքեր այսօր կիմանան, որ ստանում են այս ինչ կազմակերպության միջոցով, բայց այդ ինչ կազմակերպությունը տանը մոտ չէ, չի հարմար, չի ցանկանում, որևէ խնդիր չկա, կարող են այս ամիս ստանալ այդ կազմակերպությունից եւ ամսվա ընթացքում ներկայացնել դիմում միասնական սոցիալական ծառայության ցանկացած տարածքային բաժին եւ արդեն օգոստոս ամսվա ցուցակներում նրանց կենսաթոշակը կվճարվի այն վճարող կազմակերպության միջոցով, որը կնախնդրի կենսաթոշակառուն։ Բանկերի ու հայփոստի հետ կառավարությունը պայմանավորվել է, որ թոշակ նպաստի հատուկ հաշիվները անվճար սպասարկեն, կանխիկացման տոկոսը նվազագույն չափով լինի։ Մի խնդիր կա. Եթե տնեցիների կամ ծանոթի հետ բանկոմատին չմոտենան, սարքից փոխանելը երիտասարդ թոշակառուների դեպքում գուցե ոչ, բայց տարեցների համար դժվար է։ Ամեն անգամ պետք է հիշենք, թե որ կնոք են, որտեղ սխնենք, որի գիտությունը դեռ չենք ընդունում։ Բարժվելու հարց է, բջջային օգտագործելուն սովորեցին չէ, կատակում են գյումրեցիները։ Կարևորը թոշակը լինի, բանկոմատների պակաս չկա։ Լենագանի դրությամբ մեր ամեն տեղ է կա այդ բաները։ Շատիպես ուզերսես կա։ Ամեն տեղ, ամեն թաղամաս իրանը ունի, էլի։ Բանկոմատներն գերտաս կստանաս։ Մենք պրոբլեմ չունենք, կարող է այդ պրոբլեմը Երևանի համար է։ Բանկոմատի պակաս չկա ոչ Երևանում, ոչ Վանաձորում։ Իդեպ Հայաստանի մյուս բոլոր քաղաքներում թոշակ նպաստը կսկսեն անկանխիկ տրամադրել ծրագրի երկրորդ փուլով հունվարից։ Հերմինե Բաղդասարյան, Քրիստինե Մկրտչյան, Արման Թովմասյան, Լուրեր։